Մացեք։ Այս տարիների ընթացքում անդադար հնչել է այսպիսի պահանջ, այսպիսի քննարկումներ են եղել, որ ընտրացուցակները ի վերջո պետք է մաքրվեն, որովհետև ինձնից լավ գիտեք, որ ընտրացուցակներում կան տասնյակ հազարավոր մարդիկ, որոնք 30 տարի, 20 տարի, 25 տարի Հայաստանում չեն բնակվում, ավելին իրենք Հայաստանի քաղաքացի արդեն վաղուց չեն։ Ինչու խնդիր չի դրվում մաքրել այդ ցուցակները, ես գիտեմ, պատասխանը լինելու է, որ մարդիկ չեն եկել, գրանցումից դուրս չեն գե։ Իսկ ինչու ԿՀ-ն կամ գործող իշխանությունները երբևիցե խնդիր չեն դնում մաքրել այդ ցուցակները։ Հետո հարցի շարունակությունը միանգամից տամ կպատասխանեք, այն սարքը, որը մատնահետք է ստուգում։ Այդ սարքերը այս ժամանակակից տեխնոլոգիաների դարում մեկը մեկի հետ կապ չունի, այսինքն մի ընտրատեղամասում դրված սարքը մյուսի հետ որևէ կապ չունի, այսինքն եթե ընտրակեղծարար Պետրոսը միտեղ մատնահետ տա եւ հետո գնա մի ուրիշտեղ ուրիշ անձնագրով մատնահետ տա, այդ խնդիրը չի լուծում այդ սարքը։ Այս դեպքում հարց, դա ինչի համար է, մարդկանց վրա ուղղակի հոգեբանական ազդեցություն ունենալու, որ տեսեք մենք այսպիսի սարքեր ունենք եւ ընտրությունները շատ արդար են, թե ուրիշ ինչ նպատակ եւ ինչն է խնդիրը, որ այդ սարքերը կապով չեն կապվում իրար, որ ընտրակեղծարար Պետրոսը շատ հեշտությամբ բռնվի։ Եվ վերջում այս տեխնիկական հարցերից հետո, երբ որ դուք կայացրեցիք, քվեարկեցիք, որոշում կայացրեցիք, որի հետևանքով նաև այսօր Արմեն Չարչյանը կյանքի և մահու հետ կռիվ է տալի հիվանդանոցում, երբ եք պատրաստվում այցելել Արմեն Չարչյանին և պատրաստվում եք արդյոք ընդհանրապես նրան այցի գնալ հիվանդանոցում։ Շնորհակալություն, պարոն Նազարյան, հերթով պատասխանեմ։ Ուրեմն մաքրել ցուցակները, գիտեք, այստեղ խնդիրը ըստ էության ոչ թե ավելի շատ վերաբերում է ցուցակների մաքրմանը, այլ ցուցակների կազման մեթոդաբանությանը, որովհետև այսօր ցուցակները կազմելու համար անհրաժեշտ է, որպեսզի անձը լինի Հայաստանի Հանրապետության քաղաքացի և ունենա հաշվառում Հայաստանի Հանրապետությանը։ Վերջին փոփոխությունների համաձայն, որ այս թիմ ընտրությունների ժամանակ կիրառվելու է, բոլոր այն քաղաքացիները, ուրեմն ում անձնագրի վավերականության ժամկետը լրացել է, այդ քաղաքացիները չեն ներգրավի այդ ցուցակներում, որ այս թիմ ընտրություններին կսկսի գործել։ Այս առումով, եթե մենք ցանկանում ենք սահմանափակել տարբեր հիմքերով ընտրական ցուցակներում անձանց ընդգրկումը, հետևաբար պետք է փոխել ուղղակիորեն ցուցակների կազման մեթոդաբանությունը, այսինքն այսօր սահմանադրական օրենքը սահմանել է որոշակի կարգ, թե ովքեր պետք է մտնեն այդ ցուցակներ և այդ կարգին համապատասխանել ձևավորում են ընտրական ցուցակները։ Բայց ընտրական օրենսդրությունը նաև սահմանել է բավականին լայն գործիքակազմ, այդ ամեն ինչը լիարժեք վերահսկելու, տեսնելու և այլն, մասնավորապես ցուցակների ըստ տեղամասերի հրապարակումը, դրանց մշտապես որոնման հնարավորությամբ հրապարակված լինելը ԿՀ կայքում, ընտրություններից հետո ստորագրված ցուցակների հրապարակումը, որտեղ մենք անգամ ընտրություններից հետո հրապարակում ենք տեղամասերում կազմված և ստորագրված ցուցակները, սրանք հենց այն գործիքներն են, որոնք հնարավորություն են տալիս ամբողջական, ուրեմն այդ ցուցակների նկատմամբ իրականացնել վերահսկողություն։ Հիմա եթե կորոշվի որևէ այլ մեթոդաբանությամբ կազմել այդ ցուցակները, բնական է լիազոր մարմինը այդ կերպ կկազմի ցուցակները, բայց դրանց վերահսկողությունը այսօրվա օրենսդրությունը լիարժեք է հնարավորություն դարձնում։ Սարքերի հետ կապված սարքերը իհարկե լուծում են բազմաթիվ խնդիրներ։ Նախ պետք է նկատել, որ տեղեկատվությունը, որը առկա է սարքերում, դրանք տրամադրվում են թե հանձնաժողովներին, թե տեղամասում ներկա գտնվող վստահված անձանց, այսինքն սարքերից դուրս բերված տեղեկանքներով հստակ կարելի է պատկերացնել, ուրեմն համադրելով նաև հրապարակված ցուցակներ և այլն, և ունենալ ընդհանրական պատկերացում, որ անձը բնական է քվեարկել է մեկ անգամ մեկ տեղամասում։ Սարքերը տվյալ տեղամասում աշխատում են սինխրոնացված, տարբեր տեղամասերի միջև չի գործում ցանցային համակարգ, որովհետև ցանցը, ես մի քիչ առաջ որ խոսում էի նաև այդ տարաբնույթ հակերային հարձակումների և այլնի մասին, և բնական է այդ պայմաններում
ուրեմն ցանցային տեխնոլոգիաների կիրառումը քվեարկության օրը իրարմամբ շատ մեծ ռիսկեր է իրենում պարունակում, որովհետև բավական է այդ ցանցի աշխատանքի խափանում ու ուղղակիորեն կձախողվի ամբողջ ընտրական գործընթացը, իսկ այդ ռիսկերը շատ ռեալ և շատ մեծ ռիսկեր են, դրա համար էլ հիմնականում ընտրական գործընթացներում նմանատիպ տեխնոլոգիաներ, այսինքն երբ ամբողջական երկրի մասշտաբով եւ այլն կապվում են բոլոր կիրառումները, իսկ ինչ վերաբերում է հիվանդանոց այցելությանը, գիտեք ցանկացած հայ մարդել, եթե ուրեմն տեղեկանում է այլ անձի հիվանդանոցում գտնվելու կամ վատառողջ լինելու մասին, որևէ խնդիր չի, ամենայն դեպս իմ համար այցելելու անձին պարզելու վերջին հարձականք։ Երկար տարինեք դուք կենտրոնական ընտրական հանձնաժողովում եք, ի վերջո դուք ունեք մոտեցում այդ ցուցակները, ինչու չեն կարգի բերվում, որովհետև համաձայն չեք, որ աննորմալություն է, երբ որ մարդը 30 տարի, առնվազն 30 տարի Հայաստանում չէ, երբևիցե չի եկել Հայաստան, նրա անունը շարունակում է մնալ, եւ դա մի հոգի չի, երկու հոգի չի։ Դու ձեր մոտեցումը ինչպիսին է, ինչպիսին պետք է լինեն ընտրացուցակները, ովքեր պետք է լինեն ընտրացուցակներում, ոնց պետք է հարցը լուծվի։ Անոնդրին, անկեղծ ասած, ես կարծում եմ հետևյալը, որ այստեղ էականը ոչ թե ցուցակի կազման մեթոդաբանությունն է, այլ այն, որ որևէ քաղաքացի, որը ընդգրկված չէ ընտրական ցուցակում եւ չունի դրա իրավունքը, մասնակցի քվեարկությանը կամ կատարի կրկնակվեարկություն, սա է ամենա մտահոգողը, կարծում եմ, այսինքն ցուցակում կարող է լինել 1000 ընտրող, բայց եթե մասնակցել է 100 ընտրող դրանցից 900-ի պարագայում որևէ խնդիր չկա, սա ինքնին որևէ խնդիր չի։ Եվ այսօր մեր ընտրական օրենսգիրքը ունի բոլոր այն հնարավոր գործիքակազմը, որը իրականում այս հարցերը հնարավորություն է տալիս ամբողջական ծավալով ըստայության վերահսկողության տակ վերցնելու, այսինքն այդ ամբողջը ուսումնասիրելու։ Իսկ թե ինչպիսին պետք է լինի ընտրական ցուցակների կազման մեթոդաբանությունը, դրա որոշող արդեն պարլամենտը։ Այնուամենայնիվ մեզ նույնպես դա անհանգստացնում է ցուցակների հետ կապված, և կարծում եմ մենք պետք է հետամուտ լինենք, որ այդ հարցը մեկընդ միշտ փակվի, և պատգամավորի մտահոգությունը շատ տեղին եմ համարում, պարոն Մոկոչյան, հասկանալով այն ամենը, ինչ որ դուք ասացիք, այնուամենայնիվ քաղաքական առումով դրա մասին տարիներ շարունակ խոսացվել է, և մենք պետք է, կարծում եմ, այդ առումով քայլեր ձեռնարկենք, որ հաջորդ ընտրություններից հետո այս հարցը ընդհանրապես չլինի։ Մի մասով այս ընտրությունների ժամանակ մենք լուծում արդեն կունենանք, որովհետև սահմանված է, որ անվավեր անձնագրերով քաղաքացիների տվյալները չեն լինելու այդ ցուցակներում, իսկ ենթադրվում է, որ հիմնականում այն անձին, ում անձնագիրը իշամկետը լրացել է և չի փոխել անձնագիրը, դրանց հիմնական մասը թերևս վաղուց օրինակ արտերկրում բնակվող քաղաքացիներ են, որոնք չեն դիմել անձնագրի, չեն փոխարինել և այլն։ Եվ այդ առումով կարծում եմ, որ արդեն այս ընտրությունների ժամանակ տեղական ինքնակառավարման մարմինների կիրառվող այդ իրավադրույթը ինքը որոշակի առումով ձեր ասած հարցին արդեն լուծում կտա։